Ես կարծում եմ շատ կարևոր առաջարկություն է եւ ենթադրում եմ որ բոլորս կողք քվեարկենք որտեւ մենք արդեն պրակտիկայում տեսանք որ այդ քելագարության կանխավարկածը սկսեց աշխատել որոշ պատգամավորներ փոխանակ հետևեն սահմանադրական պահանջին եւ ազգային ժողովի օրենք կանոնակարգին իրականում երթման փոխարեն սկսեցին ինչ որ հայտարարություններ անել իրենց կուսակցության տված երթումը համարեցին, որ դա արդեն երթում է պատգամավոր, եւ այսքան նման շատ կարևոր պահանջի այլասերումների մենք վկան ենք եղել, եւ վստահ եմ, որ այս փոփոխությունը շատ կարևոր է, եւ պարոն Մինասյանը իմ կարծիքով շատ լավ ձևակերպեց, որ այստեղ խնդիրը նաեւ պատասխանատվության մասն է, որ հանրությունը տեսնի, ով ինչպես է վերաբերվում իրեն ներկայացված համանադրական պահանջներին, կոչի կարիք չկա, վստահ եմ բոլորը կողմ քվեարկեն, ես ողջունում եմ այս առաջարկությունը, շնորհակալություն։